Թուրքիայի Իզմիթ քաղաքում շարունակվում է միջև 16 տարեկանների շախմատի համաշխարհային օլիմպիադան։ Մեր հավաքականը, չնայած 5-րդ տուրում Ռուսաստանից գրած պարտությանը, 16 միավորով գլխավորում է մրցաշարային աղյուսակը։ Մեր շախմատիստներ Կարեն Գրիգորյանը, Հովհաննես Գաբուսյանը, Տիգրան Հարությունյանը, Արման Միքայելյանը և Զոհրակ Ապրեսյանը գլխավոր մարզիչ Արսեն Եղիազարյանի գլխավորությամբ Օլիմպիադայի 6-րդ տուրում մրցելու է Ադրբեջանի հավաքականի հետ։ Մրցաշարային աղյուսակի 2-րդ հորիզոնականում Ռուսաստանի, 3-րդում Վրաստանի ընտրանիներն են։ Հիշեցնենք, որ շախմատի պատանեկան համաշխարհային Օլիմպիադան շարունակվելու է մինչև հոկտեմբերի 31-ը։